Ախալի ամբեպիտ գանուարգտովտը կամաշվեպած դղես գաղթեպած նոբիլի մոյպ ոյպ ստորակալակիս կորեկտիրեպուլի բյուջետի Սակրեպուլոս մխարդաջերս, կանխիլիս պրոցեսի Սակրեպուլոշի որսածը դայիցղպա։ Կալակի սատատպիրոշի Ետունը բյուջետի ռոմելից դավիտ նարմանի ես գունդմը մողամզարդադակ, ախիկալածիս գունդմը ուկան կորեկտիրևիս միզնիտ գայիցույը, դղես գանխիլույս մտավարի թեմայիքնեպա Սակրեպուլոշի, թումցա, ուշոլոտ գանխիլույս կորեկտիրեպուլ բյուջեցի, իրակլի նադիրածը պիքրոպսրոմ, ասորմոս դա ատլարիանի վաղջերի ունդակ կոնդետ, դա բալի դա սաշվոլուշ է մոսավրիս պքոնի ոջախեպս, ռոմ գադայի խադոն կոմունալուրի գադասախադեպի, ասավե պարտիաշի ինիրոմ կորեկտիրեպուլի բյուջետի ռիալուրատ ասախավս կալակիս պրոբլեմեպս դա մոսախլեովիս պրոբլեմեպս արձ արդիա Եվրոպուլ Սակարտուելոշի ակտ։ Վաղենև ուտ ձիրիթատ մոտքոնաս ռոմելից կուլիս խովս, ասորմուս դա ատլարիանի կոմունալուրի վաղուջերիս գացեմաս, ոլա սաշուոլ դա դավալի շեմուսավոլիվուս կոնի ոջախևիստույս, առած գուլիս խովս մեոր էսարիս որասլարիանի մետիկամենտեպիս վաղուջերի, չույն խարսարդա ուջոր, թոր է տեսրոմ էց պես բյուջետ, չույն ուկա չույն մոտ իրոբուլ շենչնով էտ կադավոգսանում տպիլիսիս մերի աշի, չույն միզանի երոշ եմ չիտես բյուրոկրատի ուլի խարջաբի, ու մելի ծարիսատ Ապոզիցի ուրիպ արդի էպիս ինիտիատիվ էպիս շիապասես կարտուլի ոտնեպիս դեպուտատ էպմած իրակլի զարկու ացխադեպցրով մատի այս խուտի պունկտի ար արիս ռիալուրի, դարոմ իսինի ամ պունկտ էպսե իմիտոմ սավուբրովենրով դարոմ ես խուտի պունկտի ուկե դիդիխանի է ասախուլի է կալակիս բյուջետշի։ Հացյոն մոզրավովա իսև աղզել ես պոպուլիստովիս կասկաց, հաց մեմ ուսմին է պրիպինգ զերաց, մատ չէ տավոզեպա գաղակետի սան նացիլի ուկե մոգմեդևս, ուկե ծլեբիա, ես պրոգրամա նացիլի գիտե Հատուարձտեղ սավոբարի գովաղուչերիզացիազ է ասորմուզատուլարիս պագլեպշիք, իդևերտ խովացխադեպ, դետակալակիս բյուջեցի ուկեց լեբիա մոգմեդես խութիտույս գամնոլու բաշի, պակտոբրիվի մոնացիամիս մի խետույ Ախակ ալածեմ դավիտ նարմանիաս գունդիս միեր մոմզադեպուլի բյուջետի իմ մոտիվիտ կամոյիտ խովա ուկանրով, մաշի ասախվահ բովոս իմ դապ իրեպեպմա ռոմոսաց կարտուլիոցնեպիս մերովիս կանդիդատի ախլա ուկե կալակ տպիլիսիս մերի ծարչ